Արվեստագետների ցկերին է հաջողվում իրենց ֆորումների ընթացքում գտնել այն, ինչ փնտրում են։ Սամվել Լաճիկյանն այն արվեստագետներից է, ով իր ստեղծագործական տարբեր փուլերում և որոնել է և գտել։ Նրա աշխատանքները գրավում են գծանկարի և գեղանկարային մակերեսի նուրբ և վարպետ լուծմամբ, պատկերվող իրերի կամ բնորդի որպես կյանքի մասնիկների նշանակությունը շեշտելու մտահղացմամբ։ Սամվել Լաճիկյանի անունը ամուր է կառչած իր ծննդավայրին, Լենինականին, որտեղ կայացել և ձեռք է բերել ճանաչում։ 20 տարի անց նա կրկին Գյումրիում է, վերադարձել է Ամերիկայի նահանգներից և իր փորձն ու հմտություններն է փոխանցում սերունդներին։ Գյումրու Վարդուի արվեստի դպրոցում կայացավ Սամվել Լաճիկյանի 65-ամյակի նվիրված ցուցահանդեսի բացման հանդիսավոր արարողությունը։ Լևոնը դրեց 20 տարի անց խորագիրը ցուցահանդեսին, որովհետև 20 տարի մեր իմ քաղաքում ցուցահանդես չեմ դրել։ Ամերիկա գնալուց ի վեր փաստորեն սա առաջին հավաքական ցուցահանդեսն էր։ Մոտ 50 նկար ու հիմնականում են նկարները, որոնք Հայաստանում էին, իմ մոտ էին կամ փոքրածավալ նկարներ էին, որոնք կարողացել էի հետս հայրենիք վերել։ Բավականին թվով նկարներ կան, որոնք վերցրել եմ անհատական հավաքածուներից, թանգարաններից։ Հիմնականում ջրաներկ աշխատանքներ են ու այն աշխատանքները, որոնք պատմություն ունեն։ Շիրակ հայրենակցական միության նախագահ Վարազ Դատավոյանը, բարձր գնահատելով Լաճիկյան եղբայրների գործունեությունը, նշեց, որ իրենց միությունը մինչ երկրաշարժի 30-րդ տարելիցը որոշել է մեծարել բոլոր հայտնի գերդաստաններին։ Լաճիկյանների ընտանիքը եզակի ավանդապաշտ արժանապատիվ այն ընտանիքներից է, որտեղ 3 եղբայրներ մշակույթի բնագավառում 30 տարի շարունակ գործունեություն են ծավալել, և այդ գնահատականը, որը ընդհանրացնում եք, ստացվում է գերդաստանի ավանդը երկրաշարժի հետևանքների վերացմանը։ Տիգրան Վարխանաճյանն աշակերտել է Սամվել Լաճիկյանի մոտ, ասում է իր մասնագիտության, ընտրության և որպես նկարի ձևավորվելու գործում մեծ է ուսուցչի ավանդը։ Իմ նկարչական պատկերացումները և ընկալումները սկսել են ձևավորվել Սամվել Լաճիկյանի այս ինքնադիմանկարի հետ ծանոթությամբ։ Որպես ուսուցիչ իմ համար ինքը շատ մեծ նշանակություն ունի, իմ կենսագրության մեջ առանցքային տեղակատարություն ունի, մասնավորապես նյութի նկատմամբ, նկարչական նյութի նկատմամբ իր վերաբերմունքի առումով։ Անշուշտ այսօր Լաճիկյանին կարելի է դասական համարել, որովհետև այդ գծի նշպությունը, գունային հարաբերությունները, այդ վերաբերմունքը արվեստի նկատմամբ և մի տեսակ պոետիկ նուրբ մոտեցումը դա շատ բացառիկ է։ 65-ամյա նկարիչն իր կյանքի ամենամեծ ձեռքբերումն համարում է ստեղծագործելու շնորը։ Ժամանակի թռիչքը չեմ պատկերացնում ես, առանց նկարելու չգիտեմ ապրելը ինչ է նշանակում։ Սամվել Լաճիկյանի ցուցահանդեսին ներկա էր նաև Հայաստանի մշակույթի փոխնախարար Տիգրան Գալստյանը։ Վերջինս բարձր գնահատելով Սամվել Լաճիկյան արվեստագետի ստեղծագործությունները, նշեց, որ շատ շուտով գյումրեցի արվեստագետները կունենան իրենց պատկերասրահը, որտեղ ցուցադրվելու և հանրաճանաչ դառնալու հնարավորություն կստեղծվի։ Մեր դրամավաքը ավարտվելուց հետո Գյումրու գիտական թանգարանը կբացի դռներն նոր մասնաշենքում վերանորոգում անելուց հետո, և այնտեղ ցուցադրվեն թե Գյումրու, թե Հայաստանի կտավներ և Գյումրու արվեստագետները հնարավորություն կունենան ցուցադրվել այն։ Լուսինե Պողոսյան, Տիգրան Գասապյան, Օրագիծ։